Գրենք, որ վերջին տարիների խորհրդանի և հանրության հետ կապը պետական արմինեների հետ որոշակի չափով ակտիվացել է, դա կարող է նաև պայմանավորված լինի այն հանգամանքով, որ խորհրդանը նաև հիմա պրակտիկայում շատ ակտիվ իրականացնում է քաղաքացիների ընդունելություն, քաղաքացիները գնում են և հնարավորություն ունեն պատգամավորների հետ հանդիպել ադեմ-արդեմ, ունենալ քննարկումներ և բարձրացնել խնդիրների մասին, սակայն նաև տեսնում ենք, որ մի մասը ներկայացուցիչների համոզված է, որ արդյունավետ են այդ հանդիպումները, նաև իրենց հետ այդ հանդիպումները արդյունավետ են, բայց մյուսները ասում են, որ հակառակը կազմակերպող քննարկումներն ու խորհրդանական լսումները որևէ նշանակալի արդյունք չեն տալիս, չեն ունենում։ Լսումների հետ կապված խորհրդանական լսումները, ի դեպ, դիմադիր պատգամավորները ևս ԿՀԿ ներկայացուցիչների նույնպես խորհրդանական լսումները համարում են առավել արդյունավետ գործող մեխանիզմներից մեկը, ինչքանով որ դա հնարավոր է, որովհետև խորհրդանական լսումների ժամանակ, օրինակ, դիմադիր պատգամավորները ասում են, որ իրենք հնարավորություն ունեն բարձրաձայնելու և կարծիք հայտնելու և խոսելու հանրությանը հուզող սուր և հրատապ հարցերի մասին, սակայն այս դեպքում էլ պատգամավորները նշում են, որ միևնույն է սահմանափակել այդ ժամանակը ու այդ լսումների հնարավորությունը, մենք գիտենք, որ յուրաքանչյուր խմբակցություն կարող է հավելել ընդհանրապես մեկ լսում յուրաքանչյուր հերթական նշտաշրջանի ընթացքում, և սա ևս սահմանափակում է ԿՀԿ-ների մասնակցությունը, որովհետև իրենք գալիս են մասնակցելու կարծիք արտահայտելու, բայց փոխարենը պատգամավորները սա վերցնում են որպես իրենց հարթակ և իրենց կարծիքը, իրենց օրակարգը առաջնանելու համար են օգտագործում։ ԿՀԿ ներկայացուցիչները ասում են, որ այդ հանգամանքով պայմանավորված է իրենց չի հնարավորություն ձեռքում կարծիքներ և ձեռքորոշումներ ներկայացնել, իսկ այդ հաճախել իրենք նշում են, որ խորհրդանական լսումները ամեն դեպքում արդյունավետ չեն, որովհետև անգամ եթե իրենք մասնակցում են և կարծիքներ են հայտնում և դիրքորոշումներ, որոշումների ընդունում կայացում չի տեղի ունենում խորհրդանական լսումների արդյունքում, այլ զուտ որոշակի ինչ-որ հարցեր են քննարկում և դնարում սահմանափակվում, այսինքն ԿՀԿ-ները փաստացի որոշումների կայացմանը չեն մասնակցում լսումների միջոցով։ Մենք գիտենք, որ խորհրդան ունի կայք և իրականացում է կայքի միջոցով տեղադրումը լսումների և այլ գործնական մասին իր տեղեկատվություն, սակայն ԿՀԿ-ների ներկայացուցիչները նաև փաստում են, որ շատ հաճախ իրենք ունեն տպավորությունը, որ այդ կայքի միջոցով շատ սահմանափակ է ամեն դեպքում ներգրավվածությունը և իրազեկումը, և չկա ավելի պրոակտիվ ինչ-որ ջանք խորհրդանի կողմից իրազեկել և մասնակցությունը բարելավել քաղհասարակության խորհրդանական լսումներին, օրինակ, և այստեղ մեջբերման մեջ դուք կարող տեսնել որոշակի խնդրի մասին ևս, որտեղ խոսում է, որ այնպես տպավորությունը, որ կա ինչ-որ հստակ ցանկ և միայն այդ ցանկից է հրավերները գնում և ցանկին է հրավիրում խորհրդանը մասնակցելու։ Կարևորել ենք նաև անհատների և մասնավոր սեկտորի ներգրավվածությունը, այստեղ պատգամավորները խնդիր են նշում, որ ինչքան էլ իրենք հանդիպումներ են ունենում և ընձեռում են հնարավորությունը, որպեսզի անհատները ևս մասնակցեն, բայց հայտնում են այն մտահոգությունը, որ քաղաքացիները շատ հաճախ ոչ թե բովանդակային քննարկումներ են ունենում իրենց հետ, այլ որոշակի խնդիրների մասին են բարձրաձայնում, համակարգային խնդիրների և այլն, բայց առաջարկություններով հանդես չեն գալի, նույն պատգամավորները ասում են նաև քաղհասարակության մասին, որ շատ հաճախ ներկայացվածությունը քաղհասարակության չի վերում որոշակի առաջարկությունների, այլ զուտ խնդիրներ է մատնանշում, բայց նաև կարևորում են քաղհասարակությանը որպես փորձագիտական ներուժ և բոլոր մեր հարցազրույցի մասնակիցած պատգամավորները և հանձնաժողովի ժողովի անդամները նահանգներ նշում են, որ ենք ակտիվ կապի մեջ են քաղհասարակության անհատ փորձագետների հետ, և դա իհարկե փաստում է նաև այն հանգամանքով, որ իրենք մասնակցեցին մեր հարցազրույցներին, ու նորից այստեղ առանձին պատգամավորների մասն է խոսքը, մենք երբեք չենք կարող սա պրոյեկտը ողջ խորհրդանի հարցով և ասել, որ խորհրդանը պրոակտիվ է և իր շփումներում քաղհասարակության մասնավոր սեկտորի կամ անհատների հետ։ Ի դեպ, պատգամավորները մեր հարցազրույցների ժամանակ մատնանշեցին Իդրաֆթ հարթակը, որը իհարկե կառավարության կողմից օրենքների
նախագծերի ներկայացման եւ մասնակցության համար է եւ ոչ խորհրդանին չի վերաբերում, բայց մենք լավ գաղափար տրվեց, որ նմանատիպ հարթակ լինի նաեւ խորհրդանի համար, սակայն այդ հարթակն էլ ունի իր թերությունները եւ շատ հաճախ միայն հարթակին վերագրելը, որ մենք իրականացնում ենք մասնակցության, ապահովում ենք մասնակցություն, դա էլ շատ միակողմանի է եւ սահմանափակ է։ Եվ ամփոփելով ներկայացնենք մեր առանցքային առաջարկությունները այն խնդիրների շուրջ, որոնց մասին ես ներկայացրեցի։ Առաջնահերթության հետ կապված շատ կարևոր է, որպեսզի մշակային գործողությունների զարգացման ռազմավարություն եւ ծրագիր վերահսկողությունը պետք է սահմանվի որպես առաջնահերթություն եւ պետք է լինեն գործողությունների միջոցառումներ համակարգ, որը միտված կլինի բարելավելուն։ Պետք է լինի խորհրդանի նաև վերահսկողության արդյունավետության գնահատման մեխանիզմ նույն դրամաբանության մեջ։ Մենք առաջարկում ենք ստեղծել մեխանիզմներ իշխանական եւ ընդդիմադիր խմբակցությունների ներկայացնելու միջև կառուցողական համագործակցության համար։ Նման մեխանիզմներ կարող են լինել համատեղ աշխատանքային խմբերը, հանձնաժողովներում ընդդիմադիր եւ անկախ պատգամավորների ներգրավվածության հնարավորությունների ընդունումը, համագործակցությունների գուշակրերը եւ այլն։ Մենք առաջարկում ենք վերանայել էթիկայի հանձնաժողով ձևավորելու մեխանիզմները եւ այս մասով նաեւ եւ ինչու՞ չէ քնիչ հանձնաժողովների ձևավորելու մեխանիզմները, որպեսզի պատգամավորական էթիկայի հանձնաժողովի եզրակացության գործնական մոնիտորինգի արդյունքների հասանելիություն լինի նաեւ հանրությանը։ Հանրությունը պետք է դերակ լինի եւ կարողանա հետեւել նաեւ այս գործընթացներին։ Մենք առաջարկում ենք ստեղծել էթիկայի մշտական հանձնաժողով, ոչ թե դասել էթիկայի հանձնաժողով որպես ժամանակավոր հանձնաժողովների շարքում եւ սահմանել պատասխանատվության մեխանիզմներ բազմակողմանի վարկագծի կանոնների խախտման դեպքում։ Վերահսկողական գործիքակազմի հետ կապված մենք առաջարկում ենք սահմանել հավելյալ հնարավորություններ եւ որոշակի առաջնահերթությունների եւ կվոտաների մեխանիզմ, որոնք հնարավորության կտան անկախված եւ դիմադիր պատգամավորներին առավել ակտիվ եւ արդյունավետ մասնակցել եւ ներգրավել հարցապատասխանի գործընթացներին։ Մենք առաջարկում ենք աշխատակազմի կողմից պատգամավորներ ներկայացնել կառավարության անդամներին գրավոր հարցեր ուղղելու ընթացակարգերը։ Այստեղ մոռացանշեմ, որ բաց ունենք, որ գրավոր հարցերը պետք է փաստաթղթավորվեն, հրապարակվեն ազգային ժողովի կայքում, բայց մեր հետազոտության ընթացքում մենք դիտարկել ենք, որ միայն 3 պատգամավոր են հրապարակել իրենց անձնական էջերում գրավոր հարցերի պատասխանները։ Այստեղ եւս իշխանական պատգամավորները նշում են, որ իրենք գրավոր հարցեր չեն ուղարկում շատ, բայց իրենք անձնապես մասնակցում են եւ հանդիպումներ են ունենում կառավարության ներկայացնի հետ։ Սա եւս շատ ոչ թափանցիկ գործելաուճ է մեր կարծիքով։ Սահմանել գրավոր հարցերին կառավարության անդամների պարտավորությունը անձամբ պատասխանել պատգամավորների գրավոր հարցերին, ինչպես մասնակցության դեպքում, այնպես էլ գրավոր հարցերի դեպքում։ Ես եւս այս մասով մոռացա նշեմ, որ փաստում են պատգամավորները եւ փորձագիտական համայնքը, որ գրավոր հարցերին շատ հաճախ պատասխանում են ոչ կոմպետենտ անձինք եւ չեն դրամատրում այն տեղեկատվությունը կամ պատշաճ չեն դրամատրում տեղեկատվությունը, որը որ անհրաժեշտ էր։ Աշոտ Յակոբյան եւ խորհրդանական հանձնաժողովների նիստերի մասնակցության մասով մենք առաջարկում ենք ընդլայնել ընդդիմադիր պատգամավորների ազդեցության հնարավորությունները, եւս այստեղ կարևոր է, որ մշտական հանձնաժողովների քննարկումներում, որոշումների կայացման գործընթացում նրանց առաջարկությունները առնվազն փաստաթղթավորվեն, այսինքն լինի որոշակի փաստաթղթային հիմք, որ նման առաջարկությունները եղել ընդդիմադիր եւ անկախ պատգամավորների կողմից, եւ հետագա դրանք հանրայնացնել նաեւ, որպեսզի հանրությունը եւս կարողանա հետամուտ լինել անկախ եւ ընդդիմադիր պատգամավորների կողմից իրականացված գործունեության այս հանձնաժողովների աշխատանքների շրջանակներում։ Մենք առաջարկում ենք ապահովել, որպեսզի կառավարության կողմից հանձնաժողովների եւ լոգման նիստերին գտնվող կառավարության ներկայացնեն հանդիսանան քաղաքական պաշտոնյաներ, սա շատ կարեւոր է։ Սա պետք է պատշաճ կերպով հետամուտ լինեն, սա համարվում է այն հիմքերից մեկը, որը չպետք է խախտել եւ պետք է իրոք արձանագրել եւ ապահովել։ Եվ չներկայացման համար իհարկե սահմանել պատասխանատվության մեխանիզմներ։ Քնիչ
հիմնադրամի ժողովների դեպքում, ինչպես նշեցի, օրենքի հետ կապված առաջարկում ենք փոփոխել եւ քնիշանալով ձեռավեր եւ հասարակական կազմը հաստատելու մասով փոփոխել անդրույթը, որ ընդդիմության կողմից փաստացի ձևավորված քնիշանալը համարվեն գործող եւ իրավական հիմքով առաջարկում ենք նաև ընդլայնել քնիչ հանձնաժողովների քրության ընթացքի թափանցիկությունը, հրապարակելով քնիչ հանձնաժողովների զեկույցները, այդ հարցերով կազմակերպելով խորհրդանական լսումներ։ Նաև առաջարկում ենք կներկայացուցիչների եւ փորձագետների մասնակից դարձնել քնիչ հանձնաժողովների նիստերին եւ քննարկումներին, ապահովելով, որ իրենց կողմից բարձրացած խնդիրները կարձանագրվեն եւ կներառվեն որոշումների կազմակերպման գործընթացում։ Անկախ մարմինների մասով իհարկե խոսեցին, որ տեխնատուրային ընտրության գործընթացը պետք է բարելավի, պետք է լինեն խորհրդանական նիստեր քննարկումներ անցկացնելու ձևաչափ, պետք է ապահովվի, որ քաղաքասարակության ներկայացուցիչները մասնակցեն այս նիստերին եւ տեխնատուրային ընտրության գործում ունենան ասելիք։ Նաեւ մենք առաջարկում ենք ԱԺՀ հանձնաժողովներին վերաբերյալ անկախ մարմինների թեկնածուներ ներկայացվող պահանջների, նրանց գործունեության կոմպետենցիաների եւ բարեվարկության հարցերի վերաբերյալ եզրակացուների ներկայացման իրավասությունը, այս հարցերը պետք է քննվեն հանձնաժողովների կողմից, պատշաճ ուշադրության հատկացվի հանձնաժողովների կողմից, ինչպես նաեւ այստեղ չենք ապացուցել, բայց պետք է լինի քաղաքական չեզոքության կետը առնվազն 3 տարի տեխնատուն պետք է ունենա որևէ քաղաքական կուսակցական պատկանելության պատմություն։ Անդիմադր եւ անկախ պատգամավորների վերահսկողական հնարավորությունների մասով իհարկե այստեղ առաջարկում ենք ընդլայնել գործիքակազմը եւ մեխանիզմները, ասացինք այս հարցերի մասին նվազագույն կվոտաներ միգուցե սահմանելու միջոցով, սա կարող են քննարկել անդիմության տեխնատուների նշանակման գործընթացներ, անդիմության կողմից առաջարկված տեխնատուների նշանակումը, բացառել կամայական որոշումները այդ հարցերում եւ տալ անդիմադիր եւ անկախ պատգամավորներին կոմիս ներկայացուցիչ առաջարկություններին, ներկայացված առաջարկություններին եւ բարձրաձայնված հարցերի քննարկումներին կարեւորություն եւ ստեղծել համատեղ աշխատանքային խմբեր, օրինակ ֆինանսական վերահսկողության մասով, այստեղ առաջարկում ենք ԱԺՀ բյուջետային գրասենյակը միավորել ԱԺՀ աշխատակազմի փորձագիտական եւ վերլուծական վարչության ֆինանսական հարցերով փորձագետների կամ բաժնի հետ եւ ձևավորել նոր ինքնուրույն կառույց, ապահովելով մասնագիտական ներուժով եւ փորձագիտական կարողություններով, մեր կարծիքով շատ կարեւոր է, որ այս կառույցը կայանա եւ գործի որպես ֆինանսական վերահսկողության կանցող մարմին։ Մենք առաջարկում ենք սահմանել հաշվի քնիչ պալատի կողմից բացահայտումների եւ առաջարկությունների հիման վրա կառավարության կողմից կատարված քայլերի շտկումների նկատմամբ վերահսկողություն, առաջարկում ենք, որպեսզի լինեն ծրագրեր, մշակում են ծրագրեր անձնաժողովի կողմից կամ հաշվի քնիչ պալատի կողմից վերահսկողության ներքո ծրագրեր, որին պետք է հետևի հաշվի քնիչ պալատը եւ ԱԺՀ անձնաժողովը։ Փոփոխությունները իհարկե նշեցինք որպես խնդիր, մեծ ավելի փոփոխությունները եւս պետք է ԱԺՀ կողմից պարտադիր դառնան դրանց հաստատումը, նայումը եւ խախտումների դեպքում կառավարության նկատմամբ սահմանել պատասխանատու միջոցներ։ Հետո նստական վերահսկողության հանրության հետ խորհրդանի կապի մասով, հանրային ներգրավվածության դեմ արդեն մեխանիզմներ են առաջարկում ավելի շատ ներդնել տեխնոլոգիական, տեղեկատվական ուրեմն միջոցների կիրառման, առաջնահերթություն տալ հանրային քննարկումների գործիքի կիրառմանը եւ հանրային քննարկումների արձանագրությունների հրապարակմանը, բոլոր առումներով հանրայնացման եւ հրապարակման խնդիրը մեծ է, զեկույցներ, ծրագրեր, բաններ եւ այլն չեն հանրայնացվում եւ մենք օրինակ քնիչ հանձնաժողովներից ընդհանրապես 1 քնիչ հանձնաժողովի զեկույց ենք գտել մեր որոնների արդյունքում, որը սակայն ոչ մի կոնկրետ քայլեր եւ առաջարկներ չէր տալիս տվյալ խնդրի ուղղությամբ, խնդիրը լուծելու ուղղությամբ, պետք է նաեւ այդ զեկույցները ունենան առաջարկություններ եւ հստակ ծրագիր, քայլերի ծրագիր, որտեղ կմատնանշվի թե ինչպես են իրենք առաջարկում, որպեսզի այդ խնդրին լուծում տան։ Այստեղ նաեւ առաջարկում ենք պաշտոնական մեխանիզմներ ձևավորել հանրության դերակատարների հետ,
և գործարկման նպատակով արշավ կողմից ապահովել համատեղ աշխատանքային խմբեր, կանոնավոր հանդիպումներ, հաշվետվությունների ներկայացման գործիքակազմը, տեղական տեխնոլոգիաներ և այլն, ինչպես նշեցի, ԱԺԿ կարգի հետ նշեմ, չեմ կարող չնշել, որ ինքը բավականին խնդրահարույց է որոնման հետ կապված, օրինակ մեր փորձագետներից մեկը փաստում է, որ որոշակի ինֆորմացիա ինքը փորձել է որոնել կայքի միջոցով չի կարողացել, բայց ուղղակի Google search-ի միջոցով կարողացել է ստանալ այդ տեղեկատվությունը, որը իհարկե տեղադրված է միևնույն ժամանակ ազգային ժողովի կայքում, մյուս խնդիրը ազգային ժողովի կայքի հետ, որ այնտեղ ինֆորմացիան դասակարգված չէ և դժվար, այսպես ասած, որոնելի է։